English 3 ABC Das J E elephant Pich L lion Արյոց We learn մենք կարդում ենք What is this Ինչ է սա What color is it Ինչ գույնի է դա What is it Ինչ է սա It is a giraffe Սա ընձուղտ է. What color is it? Ինչ գույնի է նա? It is brown. Այն շագանակագույն է. What is it? Ինչ է սա? It is a crocodile. Սա կոկորդիլոս է. What color is it? Ինչ գույնի է նա? It is green. Նա կանաչ է. What is it? Ինչ է սա? This is a bear. Սա արջ է. What color is it? Ինչ գույնի է նա? It is white. Նա սպիտակ է. What is it? Ինչ է սա? It is a parrot. Սա թութակ է. Վարժություն 2. Speak about the things on your desks asking. Խոսեք ձեր գրատախտակի վրա գտնվող առարկաների մասին հարցերով. What is it? What is this? Ինչ է սա? What color is it? Ինչ գույն ունի? Բառերը կարող եք ընտրել ինքներդ արդեն ձեզ ծանոթ առարկաներից, գույները նույնպես մենք արդեն գիտենք։ Հարցը տալիս ենք What is this? Պատասխանում ենք It is առարկայի անունը, What color is it? Ինչ գույնի է դա? It is եւ ասում ենք գույնը։ Բաժություն 3. Letter E եւ Letter L Սակայն in բառերի մեջ երբեմն հանդես է գալիս նաև որպես e։ Օրինակ, վարժություն 4-ի մեջ տրված բառերը. Ben, bell, pen։ Վարժություն 5-ն առաջարկում է i տառը եւ l տառը գրել տետրում։ Կրկնում ենք արդեն անցած մեր տառերը. i, l, m, n, b, p Եվ տետրում գրում ենք նաև հետևյալ բառերը. Bell, zang, pen, grich. A poem. Բանաստեղծություն. Բանաստեղծությունը գտնվում է 151 էջում. Please tell me what is green. Խնդրում եմ ասա ինչն է կանաչ. Grass is green. Խոտը կանաչ է. Long and clean. Երկար եւ մաքուր. What is grey? Ինչն է մոխրագույն? Can you say? Կարող ես ասել? Yes, I can. The mouse is grey. Այո, կարող եմ. Մուկը մոխրագույն է. What is white? Ինչն է սպիտակ? I want to know. Ուզում եմ իմանալ. Milk is white. And so is snow. Կաթը սպիտակ է, նաև ձյունը։